Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է պետական դավաճանության և լրտեսություն կատարելու 9 դեպք, 42 անձ ներգրավվել է որպես մեղադրյալ։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից 2020-2022 թվականների ընթացքում բացահայտվել է պետական դավաճանության և լրտեսություն կատարելու 9 դեպք, այս մասին Պաշտպանության և Անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նիստի ժամանակ ասել է ԱԱԾ-ի տնօրենի տեղակալ Տիգրան Հարությունյանը։ Նրա խոսքով այդ դեպքերով ԱԱԾ-ի քննչական դեպարտամենտում հարուցված 9 քրեական գործերով որպես մեղադրյալ են ներգրավվել 42 անձ, հիշյալ քրեական գործերից 3 քրեական գործեր մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են դատարան և գտնվում են դատաքննության փուլում, 3 գործեր միացվել են այլ գործերի, 2 քրեական գործերի վարույթը կասեցվել է 1 քրեական գործով, 36 անձանց նկատմամբ նախաքննությունը շարունակվում է, նշել է Տիգրան Հարությունյանը։